My soul, tormes partis me, vorpes iev mec tonc meros parta anas, iev mi Զիքոյարկայություն և զորություն և փառք հավիտյանս ամեն։ Օրհնյալ և փառավորյալ մեր Տեր մեր Աստվածը խոնարհվում քո առջևդ այս առավոտ երկրպագելու քեզ և շնորհակալություն հայտնելու քեզ ամեն քո բոլոր ողորմությունների և օրհնությունների համար։ Երկնավոր մեր Հայր, շնորհակալ ենք, որ այս առավոտն է մեզ շնորհեցիր, այսօրն էլ մեզ պարգևեցիր, որպեսզի ապրենք և գործենք փառքիդ համար, և հիմա գտնվելով քո տան մեջ, Տեր Աստված, խնդրում ենք քո աստվածային ներկայությունը, որպեսզի դու լցնես այս վայրը քո ներկայությամբ և դիպչես մեր սրտերին, մեր հոգիներին, որպեսզի մեր հանդիպումը քեզ հետ իրական լինի հոգով և ճշմարտությունով։ Շնորհակալ ենք, որ միաբանեցիր մեզ Տեր Աստված, հավաքելով մեկտեղ, որպեսի միասին քո ներկայությունը վայելենք, զորանա մեր, որպեսի մեր հավատքը, մեր հույսը և այսպես փառավորենք քո Սուրբ Անունը։ Շնորհակալ ենք, որ մեզ հետ ես, մեր կողքին ես և մեր մեջ ես, առաջնորդում ես, պաշտպանում ես, խրատում ես, հանդիմանում ես, որպեսի մենք քեզ քո սրտին համեմատ մարդիկ անաս։ Ուստի խնդրում եմ, որպեսի դու մեզ օրհնես և առաջնորդես, որպես իսկապես մենք նորոգվելով մեր միտքը, մեր սիրտը, այնպես նորոգես Տեր Աստված, որ քեզ համար հաճելի կերպով ընթացք ունենանք, գործենք պարգիդ համար։ Առաջնորդիր Տեր Աստված, յուրաքանչյուրիս կգիպչելով, յուրաքանչյուրիս զորացնելով, քո Սուրբ Անունն ենք ուզում փառավորում է երկերով, նաև խոսքի միջոցով, ամեն բանի միջոցով, միայն քո Սուրբ պատվական անունը թող փառավորվի, որտեղ միայն քեզ է պատկանում փառքը և երկրպագությունը, և դու ես արժանի առնելու փառք, պատիվ, երկրպագություն, զորություն և իշխանություն։ Շնորհակալ ենք օրվա համար, խնդրում ենք առաջնորդությունը, և մենք պիտի քեզ փառավորենք միշտ Հայր, Որդի և Սուրբ Հոգի, ամեն։ Այժմ պետք է Աստվածաշնչից ընթերցում կատարվի և այն իրականացնի Եղիշ եղբայր Շահնազարյանը, խնդրեմ եղբայր։ Բարելույս ձեզ բոլորիդ, Աստված օրհնի, ուրախ եմ ամեն մեկիդ նորից տեսնելու, իր փառքի համար, իր տան մեջ գտնվելու, այսօր պիտի Աստծո խոսքից կարդանք հետևյալը. Հուկաս 24-րդ գլուխ 30-32 համարը, մեզ համար շատ հայտնի տեղ է, Էմավուսի ճանապարհի հետ կապված, և եղավ, երբ նրանց հետ սեղան նստեց, հաց առավ, օրհնեց, կտրեց ու տվեց նրանց, և նրանց աչքերը բացվեցին ու ճանաչեցին նրան, բայց նա աներևույթացավ նրանց աչքերից։ Աստված օրհնի, կարող եք նստել։ Այսօրվա նյութը, ինչ որ ուզում եմ փոքր, մի փոքր խոսեմ ձեզ հետ, այն է, որ ուզում ենք հասկանանք, աչքերը բացվեցին, ինչ է ուզում Աստծո խոսքը մեզ ասել։ Չէ, որ իրենց աչքերը բաց էին, աշակերտները կույր էին, չէ, կույր չէին, բայց իրենց աչքերը բացվեցին։
իրենք չեն տեսնում Հիսուսին, տեսնում էին։ Բայց եկեք տեսեք, որ Աստուխոսն ասում է, այդ ժամանակ բացվեցին, երբ բացվեցին, երբ որ հաղորդակցվեցին, ասում է, երբ որ հացը վերցրեց, կտրեց, տվեց իրենց, երբ որ հաց էին ուտում։ Շատ ժամանակ մտածում եմ, ասում եմ, արդյոք մեր աչքերը միշտ բաց են, թե չէ։ Արդյոք մեր մոտ այդպիսի երևույթ լինում է, մեր աչքերը բաց են, կամ բացվում են։ Այո, բացվում են։ Եթե մենք ասենք ամբողջությամբ մեր աչքերը բաց են, դա սխալ է։ Մենք պիտի խոստովանենք, և հանձինս ես էլ խոստովանում եմ, որ շատ բաներ կա, որ Աստծո խոսքի մեջ դեռ մինչև հիմա չեմ հասկանում։ Եվ մեզանից շատ շատերը կան, որ դեռ չեն հասկանում։ Եվ կարող են նաև սխալ մեկնում են, չհասկանալու սխալ են մեկնում։ Եվ ասում են, չէ, ես համոզված եմ, հաստատ, մեկ էլ 5 տարի հետո տեսնում ես, չէ, ինքը ուրիշ ձև է մտածում, ասում ես, այ եղբայր, այ քույր, դու առաջ ուրիշ բան էիր ասում։ Մի ուրիշ հատված եմ ուզում կարդամ Ղուկաս ավետարան, 22-րդ գլուխ, 35-38-ը, շատ հետաքրքիր տեղ է։ Այնուհետև ասես նրանց Հիսուսը, երբ ձեզ ուղարկեցի առանց քսակի, պարկի և կոշիկների, որևէ բանի կարիք ունեցաք, և նրանք ասացին, ոչ մի բանի, ապա ասաց նրանց, սակայն հիմա քսակ ունեցողը թող վերցնի, նույնպես և պարկ ունեցողը, իսկ սուրճ ունեցողը թող իր հանդերձը ծախի և իր համար սուր գնի։ Որովհետև ասում եմ ձեզ, դեռ այս գրվածն էլ պետք է կատարվի, որ գրված է իմ մասին, թե անօրենների հետ դատվեց, որովհետև իմ մասին գրվածները կատարելու մոտ են։ Նրանք էլ ասացին, Տեր, ահա այստեղ երկու սուր կա, և նա ասեց նրանց, բավական է։ Արդյոք երբ որ այս խոսքին տեսնում ենք, երբ որ մենք կարդում ենք, Հիսուս ուզում էր, որպեսզի իր աշակերտները դառնային հանցագործ, արդյոք Հիսուս ուզում էր, որպեսզի մենք դառնանք անօրեն, ոչ, իսկ արդյոք Հիսուս ուզում էր, որպեսզի իր աշակերտները դառնան անօրեն, ոչ, իսկ արդյոք լինում է, որ երբ որ մենք ապրում ենք մեր կյանքը, մենք անօրենություն անում ենք, այո, բայց մենք այն նպատակով չենք ապրում, կամ Հիսուսը մեզ կանաչ ճանապարհ չի տալիս, որպեսզի մենք անօրենություն անենք։ Հասկանում եք, ինչ եմ ուզում ասեմ։ Հիսուսի նպատակը չի, որպեսզի մարդկությունը անօրենություն գործի։ Առաջինը Հիսուսը ուշադրություն է դարձում իր աշակերտներին։ Ում հետ կատարվեց այս վիճակը, իր աշակերտների։ Ում հետ էր խոսում Հիսուսը Իմաուսի ճանապարհին, իր աշակերտների։ Ես և դու աշակերտ լինելով, հանձինս այստեղ գտնվելով, մենք ուղակի չեն գալիս կիրակի օրը ժողովի կամ պատարքի կամ պաշտամունքի, ուղակի պետք չի գնալ, պետք է հասկանանք, այսօր հաղորդակցության ժամանակ մեր աչքերը պիտի բացվեն, թե չբացվեն նորից։ Մի գուցե այսօր 2-3 հոգու համար պիտի լինի աչքերը բացվելու օր, բայց ոչ բոլորի, որտև աշակերտները բոլորի աչքերը չեն բացվում անմիջապես։ Երբ որ մենք անօրենություն ենք գործում, Հիսուսը մեզ չի թողնում։ Հիսուսը աշակերտներին թողեց, չէ, ասես թողեք իրեն գնան։ Երբ որ հանցանք գործես Պետրոսը, նու Պետրոսի հետ է կատարվում, երբ որ հարցակմա և Մաղկոսանով ծառայականջը կտրում է, ասմա թողեք թող գնան, իրենց բան մի արեք, այդ ամբողջը Հիսուսը վերցրեց էլ իրա վրա, և իմ և քո մեղքերը, սիրելի ունկնդիր, սիրելի նայող, ով որ մեզ նայում է, մեզ համար Հիսուս իսկապես մեր անօրենությունները վերցրել իր վրա, ունես անօրենություններ, ունես սխալներ, Հիսուսը իրեն վրա է վերցրել, և ինքը մեզ համար բարեխոսում է,
Բայց դա նորից եմ ասում, չի նշանակում, որ մեր հաղորդակցությունից պետք է մենք առիթ առնենք, ասենք, դե որ անօրենություն ենք անում, Հիսուսը վերցնում է, խոսքն է գրված է, ուրեմն կարանք էլի շարունակենք։ Այդ չի նպատակը։ Մեր հաղորդակցությունով մեր աչքերը պիտի բացվեն։ Հիսուսի մոտ եղիր, մի փախի Հիսուսից։ Աստված օրհնի ամեն մեկիս, իր փառքի համար, ամեն։ Հիմա պետք է խնդրեմ, որպեսզի ոտքի կանգնեք, բարաբանության համար, ովքեր որ ի վիճակի են կարող են կանգնել, ովքեր ի վիճակի չեն կարող են նստել, կարևորը Տերը սրտերին է նայում, սրտանց եկենք և բարաբանենք մեր իրաչը։ Մի ժամանակ մեղքին և դրա տիրոշն էինք գերին, բայց հիմա Տեր Հիսուսը մեզ ազատել է և մեզ դարձել է իր սիրո գերին։ Եկենք միասին, գերել ես իմ սիրտը քո սիրով։
սիրո Հիսուս միակ փափագն ես իմ հոգում Չունեմ ուրիշ գանձեր, չունեմ ես կյանք Քեզնից բացի չունեմ ուրիշ աստված Քո երեսից ես ուր փախչեմ և քո հոգուց ուր գնամ Ներկայությունը դամենու վետև Թեև գնամ երկրի ծայրերը դու ընտեղ ես միշտ ինձ հետ լեցնում Իմ սիրտը գոհության Ես կերքեմ քեզ երգը գոհության Ես կերքեմ քեզ երգը իմ սիրո Ես կերքեմ քեզ երգը իմ միակ Հավիտյան Հայտնության գրքում կարդում ենք հետևյալը, որ երկնային սուրբ էակները ասում էին Սուրբ, Սուրբ, Սուրբ Տեր, Աստված ամենակարող, որը և որը և որ գալու է։ Եվ որ այն կենդանը փառք և պատիվ և գոհություն են տալիս Արթուրի Վանստողին, որ կենդանի Հավիտյանս Հավիտենից 24 երեսները ընկնում էին Արթուրի առջև Նստողի առաջին և երկրպագում նրան, որ կենդանի Հավիտյանս Հավիտենից և իրենց պսակները գցում են Արթուրի առաջին և ասում արժանես Տեր, որ առնես փառքը և պատիվը և զորությունը, որ դու ստեղծեցիր ամեն բաները և քո կամենալովը կան և ստեղծեցան։ Մենք էլ միանալով այս իրականությանը միասին երգում ենք արժանի ես Տեր գոհության և պարգևի։ Մեծարում ենք անունը
մեզ Հիսուսին։ Սիրում ես, ես նրպես իմամ, որովհետև նա քավել է մեր մեղքերը, մեզ խավարի թագավորությունից փոխադրելի լույս թագավորության մեջ լսալով, լուսավորելով մեր կյանքերը։ Եկեք միասին նրպես ես սիրում եմ Հիսուսին։ Ես սիրում եմ Հիսուսին, իմ կյանքի լույս տվողին, իմ ճամփի լույս սփռողին, իմ մեղքերը քավողին, ես սիրում եմ Հիսուսին, ես սիրում եմ Հիսուսին, ես սիրում եմ Հիսուսին, իմ փրկարարին. Աչքերը բացողին, իմ սրտում սնծնողին, ես սիրում եմ Հիսուսին, ես սիրում եմ Հիսուսին, ես սիրում եմ Հիսուսին, իմ փրկարարին, ես սիրում եմ Հիսուսին, ես սիրում եմ Հավատ պարգևողին, ինձ դժող գից փրկողին, ես սիրում եմ Հիսուսին, ես սիրում եմ Հիսուսին, ես սիրում եմ Հիսուսին, իմ փրկարարին, ես սիրում եմ Հիսուսին, ես սիրում եմ Հիսուսին, ես սիրում եմ Հիսուսին, իմ փրկարարին, ես սիրում եմ Հիսուսին, իմ փրկարարին, ես սիրում եմ Հիսուսին, իմ փրկարարին. Խնդրեմ, կարող ենք նստել, մենք իսկապես Տեր Հիսուսը արժանի է մեր սիրուն, որտև մեր մարդկային չար սրտերը, որը լցված է չարությունով, խաբեությունով, ատելությունով, Տեր Հիսուսը ինչ արեց, Փոխարենը լցրեց իր սիրով, և այս է, որ մենք կարողանում ենք իրար նայել Աստծո տեսանկյունով միմյանց հանդեպ սեր ունենալ, կարեկցանք ունենալ և այլն։ Փառք մեր Տիրոջը, և հիշենք, որ Հիսուսն ասեց, նա է ինձ սիրում,
ով ունի իմ պատվիրանները եւ կատարում է թող Տերը փառավորի մեր իրեն հնազանդվելով եկավ ժամը որ պետք է լսենք Տիրոջ խոսքը եւ Տիրոջ խոսքով մեզ մակցարայի Վահան եղբայր Դարդունյանը խնդրեմ Վահան Սիրելիներս, ամենից առաջ որ ուզում եմ մեզ ասեմ իմ վերաբերմունքը Աստծո խոսքի նկատմամբ հետևյալն է։ Պարտադրված ես երբեք Աստվածաշունչ չեմ կարդում։ Ոչ մեկին էլ չեմ պարտադրում։ Բայց Աստվածաշունչ կարդալը դա կարևորագույն մեր ծառայություններից մեկն է։ Եթե իսկապես մենք սիրում ենք մեր երկնային հորը եւ համոզված ենք, որ դա Աստծո նամակն է մեզ, այդ դեպքում մենք սիրով ենք կարդում։ Բայց սիրով մենք չենք կարող կարդալ ամբողջ Աստվածաշունչը, ամեն մեկը իր չափով, այնքան ինչքան ուշադրությամբ եւ սիրով կգարդանք։ Միայն այդքան է պետք կարդալ։ Մեկը կարող է պարզապես քաղաքի ճանապարհի վրա տեսնի Աստծո խոսքը կարդա եւ այդ խոսքի մասին երկար-երկար մտածի եւ Աստված իր սրտի հետ խոսի։ Դա եւս Աստծո խոսքը կարդալ է։ Բայց ուշադիր լինենք։ Այսօր ամբողջ աշխարհը տոնում է Մարիամի տոն։ Որ իբր Մարիամը վերափոխվել է եւ համբարձել է։ Բայց Աստվածաշնչում, եթե մենք սիրով եւ ուշադիր կարդացել ենք, այդպիսի բան չկա։ Կա միայն Հիսուսը համբարձել է, հարություն առել եւ համբարձել է, եւ Հիսուսինները մեկ օր պետք է հարություն առնեն եւ համբարձվեն։ Այնտեղ նույնիսկ հիշած է, որ նրանք, ում ամբողջ աշխարհը արժանի չէր կատարելության, դեռ չեն հասել Եփեսացի գրքի մեջ։ Մարիամի մասին ինչ է գրված, եթե ուշադիր ենք եղել։ Նրան պետք է մենք բարի հիշենք։ Նա երանելի էր, որովհետև ուներ հավատարիմ ամուսին, որի մասին Աստված ասում է նա արդար էր։ Այդպիսի ամուսիններ միլիոնից մեկը երևի չի ունենում։ Եվ դրա համար էլ Մարիամը ընդրյալ էր, որ բախտավորության վերնաշեմն է, երանելի էր նա։ Մենք հարգում ենք Մարիամին եւ հարգում ենք Աստծո խոսքը, այդպես էլ ընդունում ենք։ Ոչ մի ավելացում եւ պակասեցում չենք ընդունում։ Որովհետեւ դրանով մենք թույլ չենք տալիս նաեւ մյուսներին ավելացնել եւ պակասեցնել։ Այսօրվա թեման, որ Աստված ինձ տվել է, որ պիտի կարդամ, դա Մաթեոսի ավետարանի 20-րդ գլխի 20 համարից է։ Այստեղ այսպես է գրված. Այն ժամանակ նրան մոտեցան Զեբեդոսի որդիների մայրը իր որդիների հետ, երկրպագում էր նրան ու ինչ-որ բան էր խնդրում։ Եվ նա նրանց ասաց. «Ինչ ես ուզում»։ Նրան ասաց. «Ինչ ես ուզում»։ Կինն է նրան ասաց. «Թույլ տուր, որ երկնքի թագավորության մեջ իմ այս երկու զավակներից մեկը քո աջ, իսկ մյուսը ձախ կողմում նստեն»։ Թեման ես այսպես եմ անվանել. Ինչպես կարող ենք նմանվել Հիսուսին։ Ինչպես կարող ենք նմանվել Հիսուսին։
Շատ բան չեմ կարողանում ասել, բայց ինձ թվում է թե Զեբեդոսը ուրիշ կինել էր ունեցել, թե չէ գրված կլներ թե Զեբեդոսի կինը, ոչ թե Զեբեդոսի որդիների մայրը, Հակոբոսի և Հովանեսի մայրը, որոնց մենք գիտենք մինչև այդ 5-րդ գլխում Մատթեոսի, որ Հիսուսը տեսավ իրենց հոր հետ ձուկ որսալիս և նրանց ասեց, հետևեցեք ինձ, և Հակոբոսն ու Հովանեսը հետևեցին Հիսուսին և դարձան Հիսուսի աշակերտներ։ Միգուցե այդպես է, միգուցե այդպես չի, բայց մի բան կա այստեղ, որ այդ երկու տղաների միջոցով Աստված մեզ նաև ծանոթացնում է նրանց մոր հետ, որը որ միգուցե իրենց տղաների թույլատվությամբ, իր տղաների թույլատվությամբ որոշեց միջնորդություն անի, որպեսզի իր տղաները ավելի լավ տեղեր նստեն, բարձր տեղեր, իշխեն մյուսներին, քան թե մյուսները։ Առանձին էլ Հիսուսը այս երկուսին առանձնացնում էր, երբ որ հանդիպեցին Մովսեսի և Եղիայի հետ, ինքը վերցրել էր նրանց իր հետ։ Այս պահով ես հարց եմ տալիս մեզ, մենք այդպես կանենք, մեր մայրիկին կխնդրեինք, որ ինքը միջնորդ էր, որ ինքը համոզեր Հիսուսին, որ մեզ ավելի բարձր տեղ նստացներ, որ մենք իշխեինք մյուսների վրա, այսինքն առաջնեգություն մեզ տար, երևի հազարից մեկ այդպիսի բան չէր անի։ Ես այս մասին երկար եմ մտածել, արդյունքը մտածում եմ, որ մեծամասամբ մենք ավելի լավն ենք այս վիճակից, մենք չենք ուզենա այդպես լինենք, մենք մեր համար դա ամոթանք է, դա խայտարագություն է, նախև առաջ Հիսուսը, որ մեր ամեն մեր մտքի թելերը գիտեր, ոնց կարող էի համարձակվեի, ինքը որ ընդհանրապես չուներ կողմնապահություն, անգամ այն կնոջից, որ ինքը մարմին էր առել, նրան մայրիկ չէր ասում, ով գին, ոնց որ դու կանանցից մեկն ես, նա ոչ մի ջոգողություն չէր անում, իսկ մենք գնայինք, համարձակվեինք այդ բանին, որ այդ քայլն անեինք, կանեինք մենք այդ քայլը։ Առաջի հարց, մենք կանեինք այդ քայլը։ Ով կաներ մեր մեջից որևէ մեկը, լսողներից որևէ մեկը կա, որ կաներ այդ բանը։ Հետո Հիսուսից բացի նաև այն եղբայրները, որոնց հետ 3 տարի ու կես քայլում էինք, որ սոված պահին վերջին կտորն էին կիսում, ինչ կմտածեին նրանք։ Մենք կանեինք նրանց դեմ այդ քայլը։ Չէ, չէինք անի, ես այդպես եմ մտածում։ Ինչ է պատասխանում Հիսուսը։ Իսկ Հիսուսը պատասխանեց և ասաց, դուք չգիտեք, թե չգիտեք, ինչ եք խնդրում, կարող եք խմել այն բաժակը, որ ես եմ խմելու, կամ մկրտվել այն մկրտությամբ, որով ես եմ մկրտվել։ Նրանք նրան ասացին, կարող ենք։ Այստեղ ևս հարց է ձագում։ Վստահությամբ մենք կարող ենք ասել, որ կարող ենք։ Ինչպես կարող ենք նմանվել Հիսուսին։ Մենք ինչպես կարող ենք նմանվել Հիսուսին։ Կարող ենք։ Ինչ է նշանակում խմել այն բաժակը։ Գեցեմանի այգում Հիսուսը աղոթում է վերջին աղոթքը։ Եվ ինչ է աղոթում։ Նա սարսափած էր այդ բաժակի կապակցությամբ։ Նա այնքան
մեծ սարսափ էր ապրում, որ իր մազանոտները պայթելով իր ճագադից արյուն էր կաթում։ Եվ նա այսպիսի բան խնդրեց, հայր, եթե կարելի է, այս վերջին բաժակը թող կողքովս անցնի։ Բայց ոչ թե իմ, այլ քո կամքը լինի։ Մենք կարող ենք նմանվել սրանում Հիսուսին։ Շատ հետաքրքիր է։ Տեսեք առաջի հարցը, որ տվեցի, այնտեղ իսկապես մենք ավելի լավն ենք, քան թե այս եղբայրները։ Բայց Հիսուսը նրանց ինչ ասում։ Հիսուսը նրանց ասաց. Իմ բաժակը իրոք կխմեք, և այն մկրտությամբ, որ ես եմ մկրտվել, կմկրտվեք։ Սա ամենակարևոր պատասխանն էր։ Հիսուսը մեր մասին այդպես կասի։ Հովհաննես Մարգոս Գալստյանի հայրը ծառայող էր, եպիսկոպոս էր եկեղեցու։ Նրա հետ մեկտեղ 12 ծառայողներ կային եղերնի օրերի ժամանակ Արմենդյան Հայաստանում։ Կարծեմ Հսմիրնա քաղաքն էր, որ քաղաքապետը շատ հարգելով այդ մարդուն, գալիս է իր մոտ և իր հետ խոսում է, ասում է, շատ դժվար պահեր են հիմա, ձեզ դժվարին օրեր է սպասվում, ես չեմ ուզում, որ ձեզ և ձեր ընտանիքները կոտորվեն, ես խնդրում եմ ուղագի, դուք ծառայողներդ, ընդունեք մուսուլմանություն և կփրկվեք բոլորդ։ Իսկ Հովհաննես Մարգոս Գալստյանի հայրն ասում է, մենք մեր փրկչին չենք փոխում։ Եվ այնտեղ այդ 12 ծառայողների գլուխները, երբ որ հերթականությամբ կտրում են, նրանցից մեկի մոտենալու պահին թուրքերը գոռում են, ինքը հայ չի, ինքը հույն է, որ այն ժամանակ տեղադան տնորեն էր, և ազատ են արձակում հույն տեղադան տնորենին, և նա պատմում է այդ մանրամասնությունները, որ նրանք չեն հրաժարվում իրենց փրկչից, և Աստծո փառքի համար իրենց կյանքերը տալիս են։ Հիանալի մի երևույթ, որ այդ բաժակը խմում են, որ իրենք իսկապես մկրտված էին, այսինքն Պետրոս Առաքյալը իր առաջին նամակի 3-րդ գլխում այսպես է գրում. «Մկրտությունը դա ոչ թե մարմնական մեղքերի լվացումն է, այլ բարի խոստում է Տիրոջ առաջին»։ Մենք շատերս բարի խոստում տվել ենք։ Պատրաստ ենք այդ վերջին բաժակը խմելու։ Հիմա մենք սարսափելի ժամանակներ ենք ապրում։ Այդ սարսափները ամեն օր նորից և նորից մոտենում են։ Մենք գիտենք, որ մեռնելու ենք միևնույն է մեկ օր։ Բայց ավելի լավ չի, որ Քրիստոսի համար մեռնենք, քան թե հենց ենպես սուտի տեղը։ Այդ բանը մենք հասկանանք։ Այս եղբայրները չնայած ուզում էին, որ իշխեին մյուսների վրա, բայց իրենք պատրաստ էին իրենց կյանքերը Քրիստոսի համար տալու, Աստծո փառքի համար տալու։ Այդ մասին Հիսուսը ինքն է ասում, ինքը գիտեր, որ նրանք պատրաստ էին։ Սկզբից ես ասեցի այն մասին, թե Աստծո խոսքը ոչ թե պարտադրված կարդանք, ոչ թե պլանով կարդանք,
ոչ թե վերջացնելու համար կարդանք, այլ կարդանք մարսելու համար։ Սա հոգևոր կերագուր է։ Ինչ որ չենք կարող մարսել, նա միևնույն է, օգուտ չի բերելու մեր մարմնին։ Նույնպես և հոգևոր կերագուրը օգուտ չի բերելու մեր հոգին։ Այն, որ մենք կարդում ենք, պետք է նա օգուտ բերի մեր հոգուն։ Պետք է մարսենք մինչև վերջ։ Ես շատ-շատ անգամներ եմ փորձել ամեն ձևի կարդալ։ Կարդացել եմ հոգնելով, կարդացել եմ ձանձրանալով, շատ էլ կարդալ չեմ սիրում։ Հա։ Բայց երբ որ կարդում եմ սիրով, եւ այնքան, ինչքանը որ մտքիս մեջ կարող եմ պահել, շատ օգուտ եմ ստացել։ Ճշմարտությունն այն է, որ երբ որ մենք կարդում ենք Սուրբ գիրքը, պարզապես սովորական գրքի նման առաջի կարդացածները մոռանում ենք, երկրորդները եւս ամենավերջինն էլ արդեն ծանրացած ենք մոռանում։ Բան չի մնում տեղը։ Որոշները գրելով են կարդում, որ հետո գրածը կարդան հիշեն, բայց զորով կերագրել չի կարելի։ Նույնիսկ փոքրիկ երեխեքին զորով չի կարելի։ Այստեղ շարունակության մեջ այսպիսի բան ենք կարդում։ Եվ երբ 10-ը լսեցին, բարգացան երկու եղբայրների վրա։ Իսկ Հիսուսը նրանց կանչեց ու ասաց. «Գիտեք, որ ազգերի իշխանները տիրում են նրանց վրա, և մեծամեծները իշխում են նրանց»։ Սովորական բլոգեր, որին ես լսեցի, ասում է, մեր հայերի հիվանդություններից մեկը ամենամեծը այն է, որ մեր թագավորներին աստվածացնում ենք։ Երբ որ սկսում ենք աստվածացնել, հետո իրենք ինչ ուզում անում են, հետո էլ մենք դրանից տուժում ենք։ Իշխանները պետք է իշխեն, ոչ թե Տեր Աստված դառնան։ Այդպես վտանգավոր խաղեր խաղացին նաև Դարեհ թագավորի գլխին, որ ծուղակ ընկավ։ Ամենաիմաստուն թագավորները անգամ չեն դիմանում այդ կայթագղությունից, որ իրենք իրենց Աստծո տեղ չդնեն։ Դարեհը լսեց խաբեբաներին, ստորագրեց այդպիսի օրենք, որ եթե որևէ մեկը այլ Աստծու դիմեր, պետք է գցեին արյուզների գուբը, այդ մասին երևի բոլորը հիշում եք, բայց հետո ամբողջ գիշերը տանջվում էր, լացում էր, երազում էր, թե ինքը խաբված չլներ, որովհետև իր ամենասիրելի անձնավորությանը, որին ինքը վստահում էր լիովին, Դանիելին, որ ուզում էր նրա ուսերի վրա դներ ամբողջ երկրի բերը, որպեսզի ճիշտ ղեկավարվեր այդ թագավորությունը, իր գլխին սարկեցին ու ինքը ստիված եղավ Դանիելին արյուզների գուբը գցեր։ Այդ մասին իմիջայլոց մեզ մտածել է պետք, որպեսզի բոլոր թագավորներին թագավորի դեր դնենք և թագավորի նման իրենց աղոթենք, ինչ իրենց համար աղոթենք, ոչ թե իրենց, Աստծուն աղոթենք իրենց համար։ Իսկ մեծամեծները, որ պիտի խորհուրդ տային, նրանք իշխում են, այդ մասին է գրվում, այդ մասին էլ հաշվի առնենք, բայց մեր կարևոր պահը որն է, և ձեզանից ով կգամենա գլխավոր լինել, թող ձեր ծառան լինի։ Բայց ձեր մեջ չպետք է այդպես լինի, այլ ձեզանից ով կգամենա մեծ լինել, թող ձեր սպասավորը լինի։ Մենք տեսնում ենք Աստվածաշնչի մեջ հետևյալը, որ Աստծո խոսքը ասում է, որ Հիսուսի աշակերտները, առաքյալները իրենք իրենց համարում էին Աստծո ծառաներ։ Իրականում
ճիշտ թարգմանության մեջ ստրուգներ։ Ծարան իր վարձը ստանում է, գնում է իր տանն է քնում։ Ստրուգը ամբողջապես ինքը պատկանում է տիրոջը։ Աստվածաշնչի մեջ այսպիսի բան կար. Երբ որ ծարան չէր ուզում հեռանալ իր տիրոջից, Տերը ծարային տանում էր դրա դրանդի մոտ, նրա ականջը դնում էր փայտին ու ծագում էր ականջը, որ նշան էր, որ այսուհետև այս մարդը լիովին ստրուգն է իր և այլևս ոչ մի տեղ չի գնալու, նա մնում է իր տիրոջ մոտ։ Եթե մենք ծառայենք տիրոջը, եթե մենք ստրուգ ենք տիրոջը, ուրեմն մենք լիովին իրեն ենք պատկանում։ Ծառայելով մեկս մեկիս ծառայում ենք տիրոջը։ Հոգևոր դաշտում անկարողներ չկան։ Ինչպես նաև մարմնավոր դաշտում։ Ֆիզիկապես մենք տարբեր ուժի տեր, տարբեր կարողությունների տեր մարդիկ ենք։ Բայց Գևորգ Երկբայրս մեզ շատերից ավելի շատ լավ ծառայում է։ Ոչ մի տարբերություն չկա նրա ծառայության մեջ։ Նա հավասար և ավելին ծառայում է։ Այնպես էլ հոգևոր դաշտում պետք է մենք իմանանք, որ հոգևոր ինվալիդներ կարող են լինել, բայց նրանք ևս, եթե ծառայում են, ծառա են, եթե ծառա չեն, ուրեմն նրանք նաև տեր չունեն։ Ով որ ծառա չի, նա տեր չունի, այսինքն անդերը։ Անդեր հասկացողությունը շատ ահավոր է։ Պապիս ասում էր, անդեր մալը գելերի բաժին է դառնում։ Իսկ ովքեր որ Հիսուսին իրենց տեր չեն ընդդրել և սիրով չեն ծառայում, նրանք բաժին են դառնում դևերին։ Այս մասին մտածել է պետք։ Հոգևոր մարդիկ չեն դիվահարվում։ Բայց երբ որ մենք առևտուր ենք անում տիրոջ և անդերության մեջ, այդ ժամանակ մենք ընկնում ենք դևերի ջիրանների մեջ։ Նրանք Աստծո նման չեն, որ հեզ ու խոնար լինեն, մեր սրդերի մեջ բնակվելով մեզ չհրամայեն։ Ընդհակառակը շատ անգամ մեզ ենթարկվեն։ Մենք ունենալով տիրոջ հոգի մեր սրդերի մեջ շատ անգամ իրեն չենք լսում, այլ մեր հոգով ենք վարվում։ Այդտեղ է, որ տիրոջ խոսքն ասում է, որ մի մարեք տիրոջ հոգին։ Նա հեզ է, նա սիրով և խոնարհությամբ համոզում է մեզ։ Բայց մենք շատ վաղ բանդեղ չենք դնում։ Այդ տեսած կլնենք մենք մեր հարազատ անձնավորությունների մեջ, երբ որ դիվահարվում են, անճանաչելի են դառնում, որովհետև դևերի հոգին հեզ և խոնար չեն, նրանք բռնակալ են։ Դրա համար տեսնում ես հարազատ մարմին է, բայց լրիվ ուրիշ մարդ է։ Զգում ես, որ ինքը չի, ինքը լրիվ ուրիշ է։ Այս մասին պետք է մտածենք մենք, ինչով ենք նմանվենք Հիսուսին և ինչպես նմանվենք Հիսուսին։ Հիսուսը հեզ էր և խոնար։ Նա ասեց, եկեք ինձ մոտ բոլոր հոգնած բեռնավորվածներ և ես ձեզ հանգիստ կտամ։ Իմ լուծը վերցրեք ձեր վրա և ինձանից սովորեք, որովհետև ես հեզ եմ և խոնար։ Իսկ մենք ուզում ենք նմանվենք, ուզում ենք ծառայենք
Այդպես ինչպես Հիսուսն է ուզում որ մենք ծառայենք։ Սա ինձ է վերաբերվում։ Սա ամեն մեկիս է վերաբերվում։ Չկա մեր մեջ որևէ մեկը, որ չուզենա անդեր մնալ։ Դերը ուրեմն, որպես Հիսուսի ծառաներ, ծառայենք Հիսուսին։ Նաև նրանք, ովքեր չեն ապաշխարել և Քրիստոսին չեն ընդունել որպես Տեր և Փրկիչ, նրանց վերաբերվում է սա։ Մի մնացեք անդեր։ Անդեր մնալու դեպքում դևերի բաժին կդառնաք։ Մի մնացեք անդեր, որովհետև Տեր Հիսուսը ուզում է տիրություն անել մեզ։ Եվ նա բռնակալի նման չի ուզում, նա սիրով է ուզում, նա իր մեծ սիրուց այդ սարսափելի բաժակը խմեց և իրեն անգին արյունը թափեց։ Նա անչափ մեծ սեր ունի, նա սերը սահման չունի։ Նա պատրաստ է նաև նրանց, ովքեր մինչև այսօր առևտուր է արել իր հետ, այսօր քո հետ, վաղը մյուսի հետ, որպիսի օգուտներս ավելանան, միշտ երկմտի, նա պատրաստ է նրանց էլ իր գիրկն առնելու, իր մոտ ծառայության վերցնելու։ Ծառայենք Տիրոջը և մենք Տեր կունենանք, անդեր չմնանք։ Տեր Հիսուսը ուզում է, որ իր խոսքը սիրով կարդանք, ուշադիր կարդանք, որպեսզի մարսենք այդ խոսքը։ Այս հոգևոր կերակուրը մարսելով դրանից Տերը պտուղ կքաղի, Տիրոջ համար պտուղ բերենք։ Թող փառավորվի նրա Սուրբ անունը և նրա խոսքը, ամեն։ Շնորհակալություն եք, Տեր, մենք գիտենք, որ Տեր Հիսուսին նմանվելու համար շատ կարևոր է, որ հետևենք իրեն իր խոսքին, որտև աշակերտ նշանակում է հետևող, սովորող, սովորելու համար պետք է հետևել, ինչպես Պողոս Առաքյալն ասում է, ինձ նմանվեք, ինչպես ես Քրիստոսին, ինչու էր այսպես ասում, որտև ինքը հետևում էր Քրիստոսին և նմանվել էր Քրիստոսին։ Հող Աստվածօքնի իրականչուրես, որ մենք կարողանանք իսկապես նմանվել Տիրոջը, որովհետև խոսքը միայն կարդալով կամ լսելով չի, որովհետև պետք է հետևենք, պետք է այդ խոսքը կյանք դարձնենք մեր մեջ։ Եվ այդ ժամանակ արդեն մենք կերպարանակից կլինենք, որովհետև Աստծո նպատակներից մեկն էլ սա է, որպեսզի իրականչուրիս կերպարանակից անի իր որդուն, այսինքն նմանեցնի Հիսուս Քրիստոսին։ Այժմ պետք է իրականացնենք նվիրահավաքը և այս ընթացքում երգենք Արարիչ երկնքի, որ երկիր արարեցիր այս երգը։ Ակնածանքով խոնարվում եմ ես կեզ,
քեզ նով է դեր ամբողջանում աղոտքս բարերն այն որ իմ սիրտն է ասում քեզ քեզ է ուղված ամենագեղեցիկ երկս ակնածանքով խոնարհվում եմ ես քեզ Արարիչ երկնքի, որ երկիրն արարեցիր, ամենագեղեցիկն ինձանում իրականացրիր, հրեշտակներն էլ երգում են, թե դու ինձ ինչ տվիր, սերդ, որ երբեք վերջ չունի, Քեզ նով է դեր ամբողջանում աղոտքս բարերն այն որ իմ սիրտն է ասում քեզ քեզ է ուղված ամենագեղեցիկ երգս ակնածանքով խոնարհվում եմ ես քեզ Արարիչ երկնքի, որ երկիրն արարեցի, սերդ խափանեց հոգուս գիշերը, մինչ ես քեզ եմ դարձել, սիրում եմ քեզ իմ դեր, քեզ է ուղված իմ սրտի կանչը, Քեզ նով է դեր ամբողջանում աղոտքս բարերն այն որ իմ սիրտն է ասում քեզ քեզ է ուղված ամենագեղեցիկ երգս ակնածանքով խոնարհվում եմ ես քեզ Քեզ նով է դեր ամբողջանում աղոտքս բարերն այն որ իմ սիրտն է ասում քեզ քեզ է ուղված ամենագեղեցիկ երգս ակնածանքով խոնարհվում եմ ես քեզ Քեզ է ուղված ամենագեղեցիկ երգս ակնածանքով խոնարհվում եմ ես քեզ նով է դեր ամբողջանում աղոտքս բարերն այն որ իմ սիրտն է ասում քեզ քեզ է ուղված ամենագեղեցիկ երգս ակնածանքով խոնարհվում եմ ես քեզ ակնածանքով խոնարհվում եմ ես քեզ Մինչ եզրափակի ճաղոտքին դառնալ ուրեմն աղոթքի խնդրանքներ ներկայացված չկան, բայց ես կխնդրեմ, որպեսզի աղոթենք հարությունի առողջության, ինչպես նաև Կարեն եղբոր առողջության համար, ու նաև Դավիթ եղբայրը գրավոր փոխանցել է, ողջույներ ունենք Թիվլիսի հայկական եկեղեցու առաջնորդներից, սիրով աղոթակից են նրանք մեր ծառայությունների համար։ Նաև մենք էլ աղոթենք Վրաստանի համար, քանի որ COVID-ը մեծ սպառնալիք է նրանց համար, թողտեղը իր բժշկարար ձերքը տարածի Վրաստանի վրա։ Եկեք կանգնենք աղոթքի համար։ Եվ երբ այդ մեր
Գերիների համար, հա, եղավ։ Գերիների համար, ինչպես նաև Հայաստանի խաղաղության համար, իշխանությունների համար, այս ամբողջը ներկայացնենք Տիրը չնորից։ Պարքես մեր Տեր, մեր Աստված, դարձյալ առավորում է, որդում ենք Սուրբ Պարոնը, շնորհակալ ենք ողորմած մեր Աստված այս ժամերի համար, որ մեզ պարգևեցիր, քո ներկայությունը վայելեցինք միասին Տեր, քեզ երկրպագելով, քո խոսքը լսելով, մեր եկնավոր Սուրբ Հայր, խնդրում ենք, որպեսզի դու մեզ բոլորիս օրհնես, մեզ իսկապես քեզ հետևորդներ դարձնես, որպեսզի մենք հետևենք քո քայլերին, քո խոսքին և այն իրականություն դարձնենք մեր կյանքերի մեջ, որպեսզի նմանվենք քեզ, մեր սիրելի Տեր Իսուս, օրհնիր և առաջնորդիր յուրաքանչյուր քո զավակին։ Խնդրում ենք Տեր Աստված, հիշես հիվանդները, ողորմություն անես Տեր Աստված, կարան եղբորը հիշես, հարությունին հիշես Տեր Աստված, նրանց վիճակը դու վերականգնես, որպեսզի նրանք քեզ փառավորեն ի սրտե։ Նաև խնդրում ենք Տեր Աստված Վրաստանի մեր հոգևոր այդ եղբայրների, ինչպես նաև եկեղեցու համար, նաև Վրաստանի ամբողջ տարածքի համար, այդ COVID-ը, այդ սպառնալիքը դնոր վերառնես Տեր Աստված և ընդհանրապես այս երկրի վրա ես Տեր, դու կարող ես, մարդկությունը, բժշկությունը ոչինչ անել չի կարողանում, բայց դու ամենակարող Տեր ես և կարող ես ամեն բան անել Տեր, թող կամքիդ համեմատ լինի Տեր, խնդրում ենք վերառնես և ազատագրես բոլորին այդ չարիքից, խնդրում ենք Տեր Աստված իշխանությունների համար մեր Հայաստանի, ինչպես նաև Հայաստանի խաղաղության համար Տեր, նաև խնդրում ենք հիշես գերիներին, որ դեռ գերի են, նրանք օտար այդ երկրում Տեր Աստված ծնամիի ձերքում, դու նրանց էլ ազատագրես Տեր, ողորմած Աստված, դու հանդիմանես, դու ողորմես Տեր, դարձյալ քեզ ենք հուսացել, որովհետև դու ես մեր հույսը, մեր ապավենը, մեր Աստվածը, ում մոտ գնանք և ում խնդրենք Տեր, միայն քեզ մոտ կարող ենք գալ և քեզանից խնդրել, որովհետև միայն դու ես Աստված և դու ես իսկապես, որ հոգատար ես, հոգատար Աստված, որ հոգում ես բոլոր կարիքները և քո խոսքիդ համաձայն աղոթքով դիմում ենք քեզ, որովհետև հավատում և վստահում ենք քեզ, որ դու հավատարիմ ես քո բոլոր խոստումներում, ողորմում ես քո ողորմության կարիքը միշտ ունենք մեր սիրելի Աստված։ Խնդրում ենք նաև մեր եկեղեցական ծառայությունների համար, յուրաքանչյուր ծառայությունը օրհնես, էլ ավելի պատխաբերանս Տեր Աստված, քո եկեղեցին, քո զավակներին, բոլորին Տեր, որպեսզի այս ամենի միջոցով քո Սուրբ և պատվական անունդ փառավորվի։ Ողորմում ենք մեզ Տեր Աստված, շնորհակալ ենք, որ լսեցի մեր աղոթքները Տեր, նաև խնդրում ենք գանձանակի պարունակությունը օրհնես, որպեսզի այն նաև ծառայի համապատասխան կարիքների համար։ Շնորհակալ ենք և դարձյալ շնորհակալ ենք գոհությամբ քեզ դիմեցինք Տեր, մեր Տեր Իսուսի անունով, թող փառավորվի քո Սուրբ և հավիտենական անունդ, Հայր, Որդի և Սուրբ Հոգի, ամեն։ Մամեր Տեր Իսուս Քրիստոսի անալի շնորը, Հայր Աստծո հավիտենական սերը և Սուրբ Հոգու ներգործող հաղորդակցությունը լինի յուրաքանչյուրիս հետ։ Ամեն։